Եթե կախարդական փայտիկ ունենայիր, այս 3 սովորություն մեր ընտանիքներում, որ կփոխեիր ու ինչ կդարձնեիր դրանք։ Ես առաջին հերթին սառնարներից կհանեի պրոցեսավորված մսամթերքը, վերամշակված մսամթերքը։ Դա երշիկ եղերն է, ես մի վարքյանում փերշիկները բոլոր եւ այլն։ արտադրողների հետ կռիվ կանեի, որովհետև դրա մեջ միս չկա։ Երկրորդը ինչ կփոխեի մայրիկների վախը, որ եթե բալիկս քաղցր ուտի, ապա միանգամից շաքարային դիաբետ կունենա, ես ուզում եմ ասել, որ նման բան չկա, եթե բալանսը ճիշտ պահեն մայրիկները, շատ են վախենում մայրիկները դրանից եւ դա ավելի վատ ազդեցություն է ունենում, ավելի կտրուկ է լինում եւ երեխան թաքուն է ուտում։ Ես նման բուժառու ունեի, որ գնում էր սուպերմարկետներից բալիկը գողանում ուտում էր այդ քաղցրավենիքը եւ հետո մայրիկին տեղակ էին պահում, որտեղ մայրիկը տանը արգելում էր։ Որ վախերը հանեն, առանց վախերի փորձեն երեխային ճիշտ ծննդային, այո, սովորություններ ձևավորել։ Եվ երրորդը ինչ կմտցնեի, որ ավելի մոտ լինեն բնությանը, այն ինչ բնությունն է տալիս, բանջարեղենից սկսած, մանավանդ մեր Հայաստանում շատ օգտակար մթերքներ կան, մեր մսամթերքը լավագույնն է, մեր բանջարեղենը, միրգը ամենալավն է, կաթնամթերքը, խուսափեն խանութներում այդ կոնֆետներից գունավոր, տարբեր տեսակ, տարաների վրա երկար ունեցող բոլոր մթերքներից խուսափեն, այդ կոնսերվացված մթերքներից եւ ավելի բնականին մոտ լինեն բնության, որտեղ վերջի վերջո մենք դրան ենք գնալու, որ մենք ավելի մոտ ենք լինելու բնությանը, որ ավելի առողջ լինենք։